Bonjour. Այսօր եկել եմ ասեմ ինչպես օգտվել Google Form-ից։ Եթե ուզում եք ստեղծել նույն ուղղակի սխում եք Sk Music-ին։ Եվ այստեղ ձեզ ծեղմում եմ մի շարք հնարավորություններ ֆորմա ստեղծելու համար։ Առաջին եկեք ընտրեք Queen։ Ըստ ձեր ճաշակի վրա ուզեք։ Ընտրեք օրինակ սա։ Կարող ենք ընտրել նկար, թեկուզ մեր համակարգչից, թեկուզ իր առաջարկածներից, եկեք ընտրենք սա օրինակ։ Ու insert։ Ու ինքը բերում է այն համապատասխան գույները, որը կսասի նկարի հետ արդեն։ Ու ետնաֆոնները։ Այստեղ դնենք վերնագիր մեր ֆորմային, օրինակ գրքերի աշխարհ։ Այստեղ ավերացնենք մի փոքր նկարագրություն, խնդրում ենք համել, արի, միասին, կարդա։ Այստեղ հարցերի մի քանի տարբերակներ ունի, առաջին եկեք քանեք օրինակ տեքստային հարց, այսինքն, որ կարճ պատասխան կարողանա տալ, օրինակ, սիրում եք գրքերը։ Եվ այստեղ ավելացնենք, որ հարցը լինի պարտադիր։ Հետվելի պլյուսիկին ենք սխմում։ Այստեղ ավելացնում ենք օրինակ այս հենց, որ երկար պատասխան կարողանա գրել։ Օրինակ, պատմեք ձեր սիրելի գրքի մասին։ Ձեր սիրելի գրքի մասին։ Ու էլի պարտադիր, նաև կարող ենք ավելացնել այսպիսի հարց, multiple choice, որը կարողանան ընտրովի անել, օրինակ, դուք ինքներդ ստեղծակամ ստեղծագործում եք ուղղակի հարց որպես։ Ոյ, այո, ոչ, ուս հենց կարակ անվերջ ավելացնել, այս էլ պարտադիր նշենք, նաև կամ այսպիսի մհնարավորություն, որ կարողանան ֆայլ գցել, մուքոնթայն, ավելացրեք, կամ գցեք, ինչ-որ մի գրքի օնլայն տարբերակ։ Տարբերակ, ուստեղ արդեն իրենք կարան ֆայլ ավելացնեն, նաև ունենք այսպիսի մի հնարավորություն, որ կարողանանք ամսաթիվ նշել, օրինակ, երբ քանի տարեկան եք, ու իրանք տարիքը կարան նշել, հենց ամսաթվով դա ցույց կտամ, նաև ունենք ժամավելացնելու հնարավորություն, այստեղ ժամի տեսքով պատասխանեն, ընտրեք հարմարժան վեբինարի համար, ուղղակի մեզ էլ ասենք պարտադիր, ու դենց լիք-լիք հնարավորություններ ունի, ստեղ ասենք, որ երկրորդ էջ բացի, որ մեկը շարունակվելուց հետո կա երկրորդ էլ, ու ինձև կարակ լրացնեք, ոչ մի տարբերություն չկա, ու այսաք կարակ տեսահոլովակ ավելացնել, չգիտեմ թեկուս YouTube-ից, թեկուս լինկի տեսքով,
ինչ ավելացնենք, օրինակ Armenian YouTuber-ից ինչ-որ մի բան։ Ինչ բերեց։ Բերեց։ Հանեք է քորինակ ես ինչպես օգտվել Trello-ից։ Ստեղ ինքը վիդեոյի տեսքով հավելացավ, դիտեք ես ուգրականության ես կավ չունի, բայս դե։ Դիտեք։ Տեսա ուլովակը ուլովակը։ Հինչ շարունակ, այստեղ կարակ նկար ավելացնեք հարցին, վերջում էլ կարակ օրինակ ավելացնեք ձեր խոսքը, շնորհակալություն թեկուզ գրենք հասարակ, որ իրանք չկարողանան պատասխան գրեն, շնորհակալություն, այսքանը, հետո արդեն եկեք նայենք ինչ ստացանք, նաև ասեմ, որ կարող եք ինչ-որ մեկին ավելացնել, որ կարողանա բացի ձեզնից նաև ինքնայի, ըստեղ սխում եք սրան ու ուղղակի գրում եք այդ մարդու Gmail-ը, ու ինքը արդեն կարող է սովորական մտնել, աշխատել, կարող եք լինքը վերցնել և տարածել, ու այսպես շարունակ։ Եկ հիմա մենք այդ լինկով մտնենք, տենանք ինչ ստացանք։ Ստեղ օրինակ գրում ենք այո, ստեղ էլի պատասխանում ենք հարցին, ստեղ նշնում ենք, ստեղ սլկում ենք ու ինչ-որ մի ֆայլ ենք ավելացնում, չգիտեմ չեք ուզեց։ Այստեղ ուղակի ընտրում ենք, այստեղ ամսաթիվը փոխելու հնարավորություն ունենք, տարեթիվը, ամիսը, օրը, այստեղ ժամ ենք ընտրում հարմար, այդան հայատարեր միացված։ Այստեղ անկապ տարեր գրենք եկեք։ Ստեղ գրում ենք, այն չենք մորացել։ Կեք ես վայլը գծենք չեք ուսում։ Ստեղ տեսահոլովակն է բերում ու ստեղ շնորակալիսում ու հենց սուբմիտ ենք սխվում և ուղարկում ենք։ Ուսում եմ հավանեցիք։ Շնորհակալություն։ Սովորենք, թե ինչպես օգտվում ենք Google Form-ից։ Առաջին կարող ենք գրել մեր նախընտրած գույնը մեր ուզած երանգի մեջ, ավելացնենք նկար որպես հետնանկար, նկարը կարող ենք ընտրել թեկուզ իրանց նկարներից կամ մեր ցանկացածը մեր հեռախոսի մեջից։ Եկեք մենք դնենք օրինակ, դեմ մի բեն տունեք մի ռոպե, օրինակ այստեղ կարող ենք տունենք վերնագիր, օրինակ խոտովիելները, այստեղ նկարագրության բաժնի խնդրում ենք պատասխանի անկեղծ, այստեղ հարցերը տալու մի քանի տարբերակներ կան, առաջինը տեքստային տարբերակ, անուն, ազգանուն, այստեղ կա տարբերակ, որ իրենք նշեն պատասխանը ձեր նշածներից ընտրեն, օրինակ քանի տարբերակ, Եկ
մի խոսքով անվերջ ինչ կան կարող եք պատասխաններ գրեք։ Այնուհետև նա ունի նաև հնարավորություն, որ կարողանա ընտրել մի քանի պատասխան միանգամից, որոնք են ձեր հոբիներ, օրինակ գնենք։ Նկարել, երգել, վարել։ Նաև ունի հնարավորություն, որ ֆայլ ամրացնեն Google-ի, Google Drive-ի և այսպես շարունակ։ Օրինակ գրեն, ամրացրեք այստեղ ձեր ռեզյումեն և այստեղ նրանք կարողանան ֆայլ ամրացնել։ Ունի նաև այսպիսի drop-down տարբերակ, օրինակ գրենք, որ ունեի ձեր սիրելի գույնը, կարմիր, կապույտ, կանաչ, սև։ Մի խոսքով անվերջ, վերջում էլ կարող ենք ավելացնել ինքնաբանության բաժին, օրինակ գրենք շնորհակալություն։ Այստեղ մենք կարող ենք ավելացնել նկարներ, այսպես շարունակ մի խոսքով։ Ահա, այսպիսի մենք հարցում ստացանք։